Ողջում են քեզ։ Միացո։ Ես ձեզ խնդրում եմ արգելի ոստիկաններ, այս երկու օրերին կճանապարհենք, բայց այլևս այստեղից մարդ դուրս չգա։ Դա կդիտարկեն որպես սադրան։ Դա կդիտարկեն որպես դիտարկ։ Այո։ Ողջում եք մեզ միացո քաղաքացիներին։ Ես խնդրում եմ բարձրագույն ձեզ ոստիկաններին պահանջում եմ այլևս թե ստուգիչ Ես այսպես քաշվեց քաշված նախարարական ուղից ոչ մեկ չփորձի դուրս գալ։ Ինչեն մենք էսեն ենք։ Բարո, ուրքի, Հայաստան։ Բարո, ուրքի, Հայաստան։ Բարո, ուրքի, Հայաստան։ Բարո, ուրքի, Հայաստան։ Ժողովուրդ, լավ ձարտելա։ Այո։ որ զարտել է ոչ միայն լավ, այլ նաև դակը, այլ նաև բալոդը, այլ նաև արմենը, այլ նաև Մարիամը, բոլորը զարտել է, բոլորը, իմար նաև զարտել է, ու անցելա գործի, ու այդ լավի հետևում ես, հազարավոր մարդիկ են, տարբեր անուններով, այդ մարդիկ, որոնք ավելառավոտ ու իրիկուն գալիս են մեզ հետ, ողջագրվում են, հարցնում են ոնց են, մենք դարձել ենք մի մեծ հսկայական հայկական ընտանի, շատերի դարձել անուններով գիտենք, շատերի ընտանեկան պատմությունները գիտենք, այդ թվում ողմերգանը, այդ թվում կորուստերի, այդ թվում հայրենասերքան, ոչ մեկին չենք տողելու, ժողովուրդ ջան, ոչ մեկին չենք տողելու, քանի դեռ դուք որոշում եք այդպես վարվել։ Եվ պատմություն ձեր ծավալ ոստիկաններին։ Ես որ գոռում եմ ոստիկանն ինքոչի, այնեք Facebook-ում տղեկից մեկը գրելա։ Աշոցյան ջան, ցավը տանեմ։ Ամոչի մեզ դրա հետ է կավելածում։ Մի ուրիշ բան մտածեք։ Մի կորացեք ոստիկանն։ Գրեք ինձ Facebook-յան էջի վրա։ Նոր փոխեք ոստիկանության համերաշխության, ոստիկանության միախմբման, ոստիկանություն ժողովուրդ հաջողության բանաձևի նոր կոչեր տվեք, եկեք էլ չկորանք ոստիկանը մի կոչի, իրոք հելոք չեն նրա վերցրեք, կմիավորվ էիք չերեք. Այո, սաղար եք բոլոր ոստիկանները, ես հեշի այս թրքավարող իշխանության հրամանները, հատուկ շնորհակալություն եմ ոստիկաններին, որոնք թքում են սրանց վրա, դիմում են գնում ու դուրս են գալիս։ Ոստիկանները մեր չունեն, որ Նիկոլ Փաշինյանը իր դասարանցում վերելով ոստիկանով մետանշարակել։ Լավը սիրում չի բերը, եթե ունենար իրապես սիրում։ Ոստիկանը մեր չունի, որ պետությունը փոխանակ բանակը ամրացնի, բանակը պահի, բանակը վերակառնի ոստիկանության վրա է այդ փոխանակել։ Ծախսեն, ես տղեկը մեր չունեն։ Ես տղերքի եղբայրները հաստատ մի մասը հիմա սահմանապահում, հաստատ մի մասը նաև մեր հետա։ Հետևաբար նորից եմ կրկնում մրցույթս, խնդրում եմ ուղարկեք ինձ նոր կոչեր լավ ոստիկանների մասին, որովհետև վատ ոստիկանները կան, մենք տեսել ենք մեր վրա պարունակական վնասվածքը։ Այո, Շարմազանովը շատ ճիշտ բառով ասել է։ Ոստիկանը մերն է, պոլիցիայը Նիկոլինը։ Այո, լավ ոստիկանը, լավ ոստիկանը, ոստիկանը, ոչ պարայ Նիկոլի Իշխանյանը։ Ես կոչելով հետո կձևակերպեմ։ Այո։ Այո։ Ես ձեզ միջապտի զբաղացնեմ, մեր ասեք ինչի խոսա։ Եթե ուզում եք վերջի կրկիցս պատմեմ։ Ուզում եք նորություններից պատմեմ, շատերը չեք հասցնում ընդունել։ Ուզում եք Նիկոլին
դավադրություններին մասին պատմել Հոլանդիայում։ Ինչ է դա։ Այո, պատմել։ Ժողովրդյան, ուրեմն գիտեք, Նիկոլը գնացել էր Նիդերլանդներ։ Դեռ բացի քմուրից ու բուտերբրոդներից ընդեղելի լիքը բանը կատարվել, հա, մենք մենակ էտենք տեսել։ Բայց ինքը գնացել է ամբեր, ու էտ միամիտ եվրոպացիներին, ականջին գիտեք ինչ է պսպսած էր, որ ձեր հետևը, մեր բոլորի հետևը Կրեմլինը կանգնած է, որ ձեզ բոլորի տեստեղ անձամբ Պուտինն է զանգելու հարկեր, որ դուք Ռուսաստանի շարժումն եք ընդեմ արևմուտքի, դավաճանություն էլ ոնց է լինում, մեր վրա դրսից մարդ բերելը, դրանից ուրիշ ձև, ինչ բարերով կոչել, ստեղ որովե մեկի Պուտինը զանգելա, իսկ Մեդվեդևը, իսկ Ռուսլանը, իսկ կարող է մաթի ենկոնա զանգել խաբար չէ, ոչ մեկ չի զանգել չէ, այս շարժումը չունի աշխարհակահաղական տեղ, որովհետև այս շարժումը տեղ չի մանգալի, այս շարժումը հայ ժողովրդի շարժումն է, այս շարժումը այս ժողովրդի շարժումն է։ Ոչ Բրյուսելի մեր, ոչ Վաշինգտոնի շարժումը չէ, այս Կալտանի, Գորիսի, Մարտոնու, Արտիկի, Երևանի, Գյումրու, Վանաձորի շարժումն է, սա հայկական շարժումն է, Արալերդու շարժումն է։ Հավատում ենք աշխարհին, որ հնարավոր է փոխել իշխանություն, ժողովրդի շարժման առանց դրսի դերերի, որովհետև մենք դեր չենք մանգալի, մենք դեր չենք ուզում, որովհետև դերը մենք չենք, որովհետև մենք չենք դերը մեր հողը ջրի, մեր Արցախին ու Հայաստանի, ինչ-որ բարակատարի։ Ես ուզում եմ